የዜማ ኢምፓስተር ሀይዳው ማኒ ሮበርት ከጃያን ካፓን ላይካቤ ተፋዛፈስ አብሶርት ማማሩ ካንጎርሜንት ሲነት ተአስታስታይ ሜዲታሱን ሮንክሳንታይ ሜዲታሱን ተታታካን ማማካተ ኢች ክርስቲያን ሜዲየን ዳርቤጅ ካወካካን ፓርትነርን ካተሃለ ካፓራሜለ Եվ ինձ ձևի իրական կապանդարգյանները խոշտանգում մերի և վատ վերաբերմուկ են ենտարգել, տատանները ուղումի ձևի ձեզի են ենտարգվել կաղատոկան Հայասների համար կալամադում կասրից, կեսը Հոբերտ Քոճայանը պազապես հստակ նեղատրան, կա հստական հստակատարված հանցարկություն, որը մահատի մեջում է տեղում է ձե, և այսօր հայտարարել Ռոբերտ Քոճայանը կապանդակյանը, պարզապես դա իմ համար անընդունելի և այն անձովոր իվեշտրով արտարադարություն է իրականացնում, այսօր հայտարարել, որ բիղ ճնշումների է ընտարգում, պարզապես որով է ապացույց մենք չենք տեսնում այդ բիղ ճնշումների վերաբերյալ կամ սկզբից հայտարարեցին, որ ձեր մոտ ինչ-որ մարդիկ են եկել մեջ տեղեկություններով, հետո երբ որ անվանությունը եղավ հասկապան իր խոսքը հետ վերջացրեց, այսինքն պարզապես սա հասարակությանը ինչ-որ տարուներին կամ ցույց տալու, որ Ռոբերտ Քոճայանի քաղաքական հետապնդման ենթարկում, սակայն դրա վերաբերյալ որևէ իրական հիակ փաստեր տեղեկություններ չկան, և ընդհանրապես ֆիլմ կորտատանի որոշումը օրինական է, և իվերջով այս 10 տարվա ընթացքում հասարակությունը սպասել է, թե ով է սահմանադրական կարգը տապալել այդ 10 հոգու զոհերի հարազատներ սպասել են ախտարատարության վերականգման, իվերջո այդ ժամանակ երկել է։ Եվ այո, միանշանակ մենք հիմա կատական համակարգում խնդիրներ ունենք, հանգրում նախկին իշխանության պատվեր կատարող կատարվումներն են։